Համասում է օպերները շատ լկտիաբար են վերաբերվել, նախ ծեծել են գիշերը։ Ասլա հիմա մենք հեռախոսով կնկարենք ու հանդեպ սենց բռնություններ կանենք, այսինքն այն մեկին ասլա ես կմեզեմ քո վրա, կսկսենք երեսն հետ քեզ կպատվազրկենք, որ բերդնում նկարները կնկարենք, կուղարկենք, որ ընդեղ քեզի փչացնեն։ Ծեծելու բանը ստիպել են զաստավիտն արել, որ ինքը բերդի որ սպանել է իր հորը։ Բերդի մեջ մեխա ճարայի սենց մեծությամբ փոխել է այս կողքից սրտի մեջ, այս մյուս կողքից թոքի մեջ, իր կենտրոնական երակները կտրելա, 50 օր գալադովկա է հայտարարել։ Անազատ պայքար, դիտեք, այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։